Mix Marketing-ն է գործարարալիքի եթերում, ես Գայանե Դաջունցն եմ, ողջույն։ Այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր եւ խորքային կարևոր թեմայի շուրջ։ Հետազոտություն է իրականացվել Հայաստանի երիտասարդները հետպատերազմյան Հայաստանում թեմայով եւ հյուրընկալել եմ տվյալ հետազոտության արդյունքները եւ ելի շատ այլ արդյունքներ քննարկելու կրթական հետազոտությունների եւ խորհրդատվական կենտրոնի տնօրեն սոցիոլոգիական գիտությունների թեկնածու Մարինա Գալստյանին, ողջույն Մարինա։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր թեմայի եք անդրադարձել, ինչ է կատարվում, ինչ սպասումներ կան առհասարակ երիտասարդների մոտ այս հետազոտության արդյունքում եւ խնդրում եմ մեզ պատմեք, ինչպես է ծագել գաղափարը այս հետազոտությունն անցկացնելու, ինչ փուլում է հետազոտությունը եւ այդպես ընդհանուր ծրագրի մասին։ Շնորհակալ եմ հրավերի համար կրկին, որտեղ այստեղ հետարքիր առիթներ է ստեղծվում մեր հետազոտությունները կիսելու, արդյունքները ներկայացնելու։ Հետազոտությունը սկսել ենք իրականացրել այս տարի օգոստոս ամսից Գյուլբենկյան հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Իմ գիտական հետաքրքրությունների շրջանակը երիտասարդներ են վերջին 10 տարին։ Մի շարք հետազոտություններ արդեն հեղինակել եմ, հոդվածներ եմ գրել այս թեմայով եւ միտք ծագեց շարունակելու, քանի որ այս հետպատերազմյան իրականության կամ համատեքստում դինամիկան փոփոխությունները շատ են եւ բարձ է արդեն այն արդյունքները, որ ունես 2 տարի առաջ, հիմա ուզում ես թարմացնել, դա եղավ որպես նախագիծը դիմելու համար այնց ֆինանսավորման շարժառիթ եւ ուրախ ենք, որ ստացանք ֆինանսավորում։ Օգոստոսից մինչեւ ապրիլ-մայիս ամիսներ իրականացրելու ենք հետազոտությունը, դաշտային աշխատանքները սկսել ենք հոկտեմբերին եւ մոտորերս արդեն վերջնական կամփոփ ենք։ Մինչ այժմ արդեն իրականացրել ենք 900-ից ավել երիտասարդների շրջանում առցանց հարցում, այս դեպքում 13-ից 35 տարեկան խումբն է ընտրվել, որը համահունչ է նաև երկրում երիտասարդական քաղաքականության մասին օրենքի սահմանմանը երիտասարդի իրականացրել ենք շուրջ 9 խմբային քննարկում երիտասարդների տարբեր խմբերի շրջանում եւ մոտ 15 անհատական հարցազրույցներ։ Հիմնական նպատակն է իհարկե հասկանալ այսօրվա երիտասարդների ձգտումները, կարողությունները, նպատակները եւ բնականաբար մտահոգությունները։ Երկու հիմնական ոնց որ ուղղություններ ենք ընտրել, խնդիրները նրանց, կարիքները, մարտահրավերները։ Իսկ թեման միայն կրթությանը չի վերաբերվում, ընդհանուր երիտասարդներին հուզող հարցեր, որոնց մեջ մտնում է կրթություն, զբաղվածություն, մասնակցություն, քաղաքական եւ քաղաքացիական, մասնակցություն, ժամանցը, առողջապահական որոշակի հարցադրումներ ունենք, որովհետեւ ունեինք նաեւ նախկին իմ հետազոտությունից ես գիտեի տվյալներ, որ շատ նաեւ հետպատերազմյան հասարակությունների վերաբերյալ գիտական գրականությունն է հուշում, որ մտավոր առողջության խնդիրները շատ առաջնային են դարձնում հուզելու տեսանկյունից եւ նաեւ փաստացի տվյալներ կան այդ մասին եւ չէին կարող նման հարցերի եւս չանդրադառնալ։ Հետաքրքիր տվյալներ ենք ստանում նաեւ կապված տարբեր ապագայի հետ կապված պլանավորման, որը եւս հետաքրքիր ուղղություն է հետազոտության առաջ բացվում։ Մի քանի հանդիպում արդեն առիթ ենք ունեցել ներկայացնելու որոշ արդյունքներ ոչ միայն մեր կայքում ինֆոգրաֆիկաների տեսքով, այլ հենց վալիդացիոն հանդիպումներ ենք ասում, երբ որ երիտասարդների ներկայացրել ենք տվյալներ եւ փորձել ենք հասկանալ ինչքանով ենք ճիշտ մեկնաբանում տվյալները, ինչ ուղղությամբ կարելի է խորացնել, որտեվ հետաքրքիր հետախուզական process-ը այժմ տվյալների վերլուծության փուլի նախաշեմին։ Հրաշալի է։ Հետազոտության մեթոդաբանությունից մի փոքր խոսեցիք, հետազոտության քանակական մեթոդը ինչ մեթոդով եք իրականացնում։ Առցանց հարցում եք իրականացրել, սա եւս հետաքրքիր մեթոդաբանական այդպես ճանապարհ բերեց այս հանգրվանին։ Քանակական հետազոտություններում ամենատարածված մեթոդը իհարկե երիտասարդական ուսումնասիրությունն է, բնականաբար դա դեմարդեմ հարցազրույցներն են կամ հեռախոսային հարցազրույցները։ Երկար տարիներ ինքս եւ մեր կենտրոնը իրականացրել է նման հետազոտություններ եւ մի բան հասկացանք, որ պետք է հնարավորություն տանք երիտասարդին մաքսիմալ հարմարավետ միջավայրում իր կարծիքը արտահայտելու։ Միջավայրը դա առաջին հերթին ֆիզիկական միջավայրի մասն է խոսքը եւ ժամանակահատվածի։ Երբեմն լինում էր իրավիճակներ, որ վերլուծում էինք, որ աշխատանքային ժամերին կամ մի փոքր անց աշխատանքային ժամերից, որը թույլատրելի է էթիկապես հետազոտություն անելու, ոչ այնքան ամենահարմար ժամանակն էր երիտասարդին։ Երկրորդ նկատառումը դա
դա տանը կամ ուսումնական հաստատություններում արվող հետազոտություններն են։ Տնային տնտեսություններում արվող հետազոտությունները բնականաբար ենթադրում է առանձնացված միջավայր։ Ոչ միշտ էր, որ դա հաջողվում էր եւ հարմարավետ տարածք, այո։ Կար հարմարավետ տարած առանձնանալու երիտասարդի հետ զրուցելու, որտեվ մենք գիտենք այդ երրորդ անձի բացառումը դա պահանջ է, ոչ միայն էթիկական, այլ նաև մեթոդաբանական Եվ ես ամենակարևորը կավելացնեի, որտեվ մենք էլ բախվում ենք այդ խնդրին կոնկրետ դեմ արդեմ հարցումներին, երիտասարդներին հենց տանը գտնելու խնդիրը։ Բոլոր ժամերին կապ չունի։ Շատ լավ ասացիք։ Դա կլինի առավոտյան ժամ, անհասանելի են իրենք որպես խումբ։ Այո։ Հենց այդ ամենը հաշվի առնելով բավական խորքային քննարկումներ են կարել եւ մեր թիմով եւ տարբեր գիտնականների հետ, մեթոդաբանների հետ եւ եկանք այդ որոշման, որ անենք այս անգամ առցանց հարցում։ Ու շատ հետաքրքիր էր մեզ համար բավական ջանքեր են գործադրել, այնպես չի որ դա հեշտ է բնականաբար, նախ պրոֆեսիոնալ հարթակում ամշակվել հարցաթերթը եւ տարածվել, եւ այդ հավաքագրման փուլն էլ շատ հետաքրքիր էր մեզ։ Ամեն դեպքում մոտ 1 ամսվա ընթացքում արդեն իսկ 90%-ը մեր ցանկալին են 1000 ընտրանքային հենց ընտրանքն է ուզում հարցնել 1000-ն է, արդեն մոտավորապես 950 երիտասարդ մասնակցել է եւ զուգահեռ ենք մենք անում մոնիտորինգը տվյալների եւ որակի ստուգումը, միանշանակ կարող ենք փաստել, որ իզուր չի անցել այդ ջանքերը եւ բավական հարուստ նյութ ենք ստանում։ Այսինքն բոլոր գործիքները, որ մենք գիտենք կիրառում են հետազոտողները բազայի ստուգման, բազայի վերլուծության, որակի վերլուծության հետ կապված, այդ բոլոր տեստերը վկայում են, որ բավական հարուստ եւ ներկայացչական տվյալներ ենք ստանում, բնականաբար գիտակցում ենք սահմանափակումները, ոնց որ ունի բոլոր մեթոդները։ Դեմ արդեմ հարցումը, առցանց հարցումները եւս ամեն դեպքում շատ քիչ են, բայց միգուցե կլինեն երիտասարդներ, որոնք չունեն հասանելիություն համացանցի կամ որոշակի տեխնոլոգիա։ Բայց շատ փոքր, որովհետեւ եթե հաշվի առնենք Հայաստանում ինտերնետի եւ բջջային սարքերի հասանելիությունը, մենք գտնվում ենք այն երկրների համենայն դեպս շատ բարձր է։ Դրա համար չեմ կարծում, որ դա սահմանափակում, իսկ եւ տեխնոլոգիաներն էլ հիմա թույլ են տալիս նույն on-line հարցումները այն մակարդակով վերահսկել եւ եթե ուղակի լրացվել է, դա շատ հեշտ կարելի է գտնել, շատ հեշտ կարելի է, այնպես որ երբ որ խոսում են սահմանափակումներից, ես ասում եմ այո, բայց նույն սահմանափակումը կարելի է գտնել եւ դեմ արդեմ եւ հեռախոսային հարցումների մեջ։ Այնպես ես կարծում եմ այս քննարկումը մեթոդաբանական, նաեւ մեզ հուշում են, որ այդ ձեր արձագանքն էլ որ կարելի է իսկապես նաեւ մեթոդաբանական առանձին քննարկումներ ունենալ առցանց հարցման սահմանափակումները հաղթահարելու ուղղությամբ, որովհետև կարծում եմ դա էլ հետաքրքիր, հատկապես նաև տեսնում եմ, որ այլ գործընկերներ ոչ միայն սոցիոլոգիական համայնքից սկսել են շատ ակտիվորեն կիրառել եւ կարելի է իսկապես հոգատար լինել այդ մեթոդաբանական նկատառումներով կիսվել այլ մասնագետների հետ, որպեսզի հաշվի առնելով առցանց հարցման նկատմամբ պահանջարկը իր կիրառման օգտակարության տեսանկյունից նաև օգնել ավելի օգտակար դարձնել այս մեթոդը։ Իսկ թվում է ժամանակը ամեն ինչ իր տեղը գցի, ես հիշում եմ, երբ որ մենք մինչև COVID-ը անում էինք հեռախոսային հարցումներ, տարբեր թեմաներով, թե սոցիալական, թե սոցիալ-տնտեսական, թե քաղաքական, թե մարքեթինգային, մի շարք հետազոտական ընկերությունների ներկայացուցիչներ, գոլեգաներ ասում էին, «Ոյ, շատ է սահմանափակումները հեռախոսային հարցումների», մենք նույնիսկ ունեինք համեմատական, հա, նույն հարցերը եւ face-to-face-ով արած եւ հեռախոսայինով իրականում շատ քիչ էր տարբերությունը, շատ քիչ, հենց սխալի տոկոսում տեղավորվող եւ COVID-ի այդ ճգնաժամը երբ որ սկսեց, միանգամից բոլորը անցան արդեն հեռախոսայինի եւ դրանից հետո հասկացան, որ չէ, իրականում շատ հիմնավորված մեթոդ է, ինչու ոչ, որը ավելի քիչ ծախսեր է պահանջում, ավելի քիչ ռեսուրս է պահանջում եւ այլն, եւ կարծում եմ այսօր հիմա ընկերություններն էլ, հա, հետազոտական ամենամեծ մասնաբաժինը ամեն դեպքում հեռախոսային հարցում, այո, կիրառումն է, նույնը on-line հարցումների հետ է։ Կարծում եմ, որպես հետազոտող, եթե իսկապես դու ճշգրտում ես քո արդյունքները, որը անկախ մեթոդից
գործընթացի ընթացակարգի մի մասն է, ոնց որ գործիքի փորձարկումը, այնպես էլ հետագայում տվյալների վերլուծության փուլում դու անընդհատ ճշգրտում տրիանգուլյացիա ես անում այլ մեթոդներով ստացված տվյալների ու ըստ էության ազնվորեն կարող ես գիտակցել ինչքանով սահմանափակումները հաշվի առնելով դու ստացել ես այդպես ասած վալիդ տվյալներ։ Մենք այդ ճանապարհը մշտապես ենք անցնում անկախ մեթոդից, կարծում եմ դուք էլ այն մասնագետներից եք, որի մասին արդեն նշեցիք։ Կան հարցեր այսպես, որի վերաբերյալ ես միշտ ասում ունեմ սոցիոլոգիական ճաշակ արդեն, որտեվ գիտեմ երիտասարդների տարբեր հետազոտությունների, ընդ որում վերջի 10-15 տարվա արված, թե ինչպիսին է լինում պատասխանը, եւ միշտ հետաքրքիր է լինում այս պատասխանը, որը տարբեր է քո ակնկալածից, դա մեթոդի շեղումն է, թե իրականության փոփոխությունն է։ Այդ հարցերից մեկը օրինակ մասնագիտական կողմնորոշման հետ կապված հարցերն էր, որ տարիներ շարունակ մենք գիտենք մասնագիտություններ, երբ որ հարցնում ենք երիտասարդին ինչ մասնագետ եք ուզում դառնալ, մոտավորապես ակնկալիքներ կար ինչ մասնագիտություններ կհնչեր։ Մեր հետազոտության տվյալներով այդ մի որակի չափանիշներից մեկն այն էր, որ բազմազան էր նաև այլ պատասխանը։ Դա արդեն վկայում է, որ ներգրավված մարդը ուղղակի չի նշել ինչ որ մի բան անցել առաջ։ Ինձ համար օրինակ դա որպես հետազոտություն չէր, որովհետև դուք չեք պատկերացնի, թե մոտավորապես ավագ դպրոցի երեխաներն էին, երիտասարդներն էին հարցին բնականաբար պատասխաներ, մոտավորապես 250,000-ից մոտավորապես 250 էին այդ տարիքային խմբում, եւ մոտավորապես 100-ից ավել դա այլ տարբերակներ էր, որը եւս վկայում են, որում կային բաներ, որ մենք վերակոդավորել ենք, որովհետեւ նման պատասխան ունեինք, բայց աշակերտը հարմար էր գտել ավելի այսպես առանձնահատուկ նշել, այո, եթե ոլորտը արվեստն էր, ինքը արվեստի ոլորտի որ ճյուղն է ընտրելու որպես մասնագիտություն։ Այսպիսի հարցերով մենք հասկացանք իսկապես, որ ներգրավված եւ այսպես բավական կենտրոնացված մասնակցություն է եղել եւ նաեւ տևողությունը։ Մենք ունեինք իհարկե կոչ դիմում ենք ասում նախնական մասում, որ մոտապես տևում է 10-15 րոպե, բայց ունենք տվյալներ, որ հարցաթերթը լրացրելու 20 րոպեից ավել է տևել, այսինքն որևէ մեկը նորեն պատասխանել այս հարցերին։ Դա եւս նշանակում է, որ մարդը ցանկացել է երիտասարդը մասնակցել, որովհետեւ մենք որևէ խրախուսական մեթոդ չենք կիրառել, որ մասնակցության համար ստանալու է վճար կամ որևէ այլ խրախուսման ձև, բացի որ շնորհակալ ենք, եթե ժամանակ տրամադրեք, դա նշանակում է իսկապես որպես մեթոդ ինքը իրավունք ունի Հայաստանում այսօր ակտիվորեն կիրառվել հատկապես երիտասարդների շրջանում։ Շատ լավ, անցնենք տվյալներին, հենց խոսեցիք մասնագիտական կողմնորոշման վերաբերյալ հարց ունեք հետազոտության ընթացքում, կարծում եմ ամենահետաքրքրական հարցերից է, խնդրում եմ պատմեք, թե ինչ արդյունքներ եք ստացել, որ մասնագիտություններն են երիտասարդների շրջանում ամենապահանջվածը։ Շատ շնորհակալ եմ, իսկապես մեզ էլ էր հետաքրքիր, սա այն հարցն էր, որ ես բոլորն եմ իհարկե անհամբերությամբ սպասում, որ ամբողջական լինի վերլուծենք, բայց քանի որ այս տարիքային խմբի քվոտան, այսպես ասած, ընտրանքը ամբողջությամբ ավարտել ենք, դրա համար կարող ենք ասել այս մասով կարող ենք ամբողջական ու նաև վալիդացիոն հանդիպում ենք արել հենց աշակերտների խմբի հետ։ Հետաքրքիր է, որ միշտ կան, չէ՞, մասնագիտություններ, որոնք ցանկանում են ընտրել երիտասարդները, եւ կարող ենք ասել, որ ինչպես բոլոր ամբողջ հետազոտության մեջ այս հարցի հետ կապված եւս բազմազանությունը բավական ընդգծված որպես առանձնահատկություն կարող ենք նշել, նախ երիտասարդների մոտավորապես 73%-ը ավագ դպրոցում սովորող արդեն կողմնորոշվել է ինչ մասնագետ է ուզում դառնալ։ Բնականաբար կյանքը կարող է այլ հունով ընթանալ որոշակի փոփոխություններ լինել, բայց միայն այն, որ երիտասարդը նշում է, որ արդեն որոշել է ինչ դիրքորոշում ունի որոշակի, այո, որ 73%-ը նշել է, որ ունի արդեն ընտրություն, որոշում, թե ինչ մասնագետ է ուզում դառնալ, եւ հաջորդ հարցը բնականաբար հարցրել ենք, թե ինչ մասնագիտություն եք ընտրել։ Մոտավորապես 13%-ը նշել է ծրագրավորող կամ համակարգչային մասնագետ, մոտ 10% սպասելի էր։ Այո, մոտ 10%-ը իրավաբանի մասնագիտություն է ընտրել, բիզնեսմեն կամ ձեռնարկատեր մոտ 7%-ը, 7-5%-ը, եւ արդեն մնացած շարքը ավելի քիչ է, քան
5%-ը, ճարտարապետ 4.3%, արվեստի բնագավառը շատ հետաքրքիր է, նկարիչ, երգիչ, տարբեր տոկոսներ ունենք, բայց մոտավորապես 3-4%-ը նշել է նաև ստեղծագործական աշխատանքը։ Հետաքրքիր է սպորտի հետ կապված եւս տենդենց ենք նկատում, որ սպորտսմեն, այսինքն սպորտային մասնագիտությունը որպես հիմնական զբաղմունք եւս նշվել է։ Հետազոտողի, սոցիոլոգի մասնագիտությունը իհարկե եւս մինչև 2% են նշել, բայց ամեն դեպքում հանդիպում ենք հատկապես այլ տարբերակներում այդպես որպես գիտակցված որոշում նշում են, դա եւս հետաքրքիր է։ Բլոգերի մասնագիտությունը որպես առանձին մասնագիտություն լրագրողից եւ հաղորդավարից առանձին եւս մոտավորապես բարձր տոկոս է զբաղեցել 5 թե 6% էր բլոգեր են ուզում դառնալ։ Այո, հետաքրքիր է եւ մենք ունենք նաեւ էլի հարցեր կապված առհասարակ ձեր աշխատանքային գործունեության մեջ ինչպիսի աշխատանք եք ցանկանում կատարել։ Իհարկե առաջի տեղում մասնագիտությամբ կատարող աշխատանքն է, բայց նաև մասնագիտություն, որը հնարավորություն է տալիս ազատ գրաֆիկով աշխատանքի, ստեղծագործական, անընդհատ աճելու հնարավորություններ է ստեղծում։ Երբ որ այս երկու հարցերը մենք փոխկապվածության մեջ ենք վերլուծում, հասկանում ենք տենդենսը, որ այսօրվա երիտասարդները ցանկանում են աշխատանք, որ իսկապես հնարավորություն է տալիս համատեղել անձնական կյանքի հետ։ Իսկ այդ ստատիկ աշխատանքները, որը մենք ասում ենք 9-ից 6 աշխատանքները, նման հնարավորություններն ավելի սահմանափակ են, քան ճկուն գրաֆիկով աշխատանքը։ Մենք սա տեսնում ենք, այսինքն այս ընտրությունների հետևում ինձ շատ հետաքրքիր է երկու մասնագիտություն, որի մասին չգիտեմ տոկոսով ինչքան են, բայց ես հիշում եմ իմ ընդունվելու տարին, երբ բոլորը ցանկանում էին դառնալ մեր ընդունվելու տարին տնտեսագետ, ես չլսեցի տնտեսագետները, քանի տոկոսն են հիմա ցանկանում դառնալ տնտեսագետ, բանկային գործ եւ այլն, եւ նաեւ բժշկի մասնագիտությունը։ Կան նշանները մինչեւ 4% էր, ինչքան հիշում եմ այս մասնագիտությունները։ Սա էլ հա այն ժամային գրաֆիկ խիստ պահանջող, նույնիսկ այդ 9-ից 6-ից մի բան էլ ավել պահանջող, այսինքն գիտակցված որոշում պետք է լինի այնուամենայնիվ։ Կար նշումներում միանշանակ որպես ցանկալի եւ ընտրված մասնագիտություն, բայց մինչև 5% էր կազմում։ Բնականաբար այստեղ նաև դեր ունի կրթական համակարգում պահանջվող տարիների քանակը։ Շատ մասնագիտություններ, որոնք պահանջում են ավելի երկարատև մասնագիտական կրթություն, ըստ էության նաև դա է դառնում պատճառ, որ սկսում են հետ կանգնել։ Օրինակ, մենք վալիդացիոն հանդիպում, երբ որ ունեցանք աշակերտների հետ, աշակերտներից մեկը նշեց, որ ես ուզում եմ դառնալ կենսաֆիզիկ, չնայած նախկինում մտածում էի բժշկական կրթության մասին, բայց քանի որ տարիները երկար է եւ բժշկական մասնագիտությունը, բժշկի մասնագիտությունը շատ ռիսկեր պարունակող մասնագիտություն է, ես որոշում կայացրեցի սիրելով այս ոլորտները, ֆիզիկան եւ կենսաբանությունը, որոշեցի այլ մասնագիտություն որպեսզի այդքան ժամանակ չծախսեմ։ Մարինա, որպես կրթության ոլորտի փորձագետ, ինձ մի հարց է հետաքրքիր, հատկապես երիտասարդների ավագ դպրոցի աշակերտների շրջանում, եթե տրվել է իհարկե։ Կա այսպիսի տենդենց, ես ինքս էլ հա մի շարք այդ տարիքի երեխաներ ունեցողների ծնողներից, այդ տարիքի երեխաներից լսում եմ, որ այսօր այս տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ բազմաթիվ on-line կուրսեր, վերապատրաստումներ, տրեյնինգներ եւ այլն, այսինքն X մասնագիտությունը կարելի է սովորել շատ կարճ ժամանակահատվածում։ Երիտասարդների մոտ այսպես թերագնահատվում է բարձրագույն կրթության դերը եւ շատ հա դպրոցականներ արդեն իսկ մտածում են, թե ինչու այդքան ժամանակ ծախսեն եւ եթե նախկինում մենք յուրաքանչյուրս մեր գիտակից տարիքի ընթացքում ունեինք մեկ լավ երկու մասնագիտություն, այս երիտասարդները արդեն չեն սահմանափակում իրենց մտածելով, որ ինչի՞ չէ, այս մի բանը դուրս չի գա, այս մեկով կզբաղվեմ։ Կա նմանատիպ արդյունքներ կամ ինչ որ հարց տրվել է նմանատիպ բարձրագույն կրթության կարևորության մասին, կամ թեկուզ իմ ասած, հա, այդ մասնագիտությունը արդյոք համարում են, որ ամբողջ կյանքի համար է, թե ընթացքում հնարավորության դեպքում կփոխեն։ Շատ իսկապես շատ ճիշտ հարց եք տալիս նաև ամփոփելու երիտասարդների մտայնությունները մասնագիտության ընտրության հետ կապված։ Մի քանի շերտով կուզեմ անդրադառնալ այս հարցին, որովհետև իսկապես տարբեր շերտեր ունի։ Առաջինը մասնագիտությունը երիտասարդներն ընտրում են իսկապես այնպիսի մասնագիտություն, որ կարող է համադրվել իրենց անձնական ցանկության հետ, որովհետև իրենք չեն համարում աշխատանքը որպես դոմինանտ զբաղվածության ոլորտ։
Ուսանողների շրջանում, երբ որ խմբային քննարկում էինք անում եւ նաեւ քանակական հարցման տվյալներ ունեինք, ուսանողներ, որոնք քանակական հարցման մասնակցած ուսանողների մոտ 30%-ը նշել է, որ արդեն աշխատում է։ Եվ այդ աշխատանքների շատ քիչ մասներ, ինչքան հիշում եմ, կեսից պակասներ, որ իր մասնագիտության հետ համահունչ է։ Այսինքն դա կա այդ խնդիրը, որ հենց աշխատանքի շուկա մտնելու մեկնարկային փուլում արդեն իսկ կա տարալուծում կրթության, մասնագիտական կրթության եւ աշխատանքի, որը զբաղեցնում է կամ կատարում է երիտասարդը, եւ երիտասարդների մի մասին է դա հուզում, որովհետեւ շատերի համար մասնագիտությունը դա հնարավորություն է մուտք գործելու աշխատաշուկա, այլ ոչ միայն բացարձակ միայն միջոց, որ հենց այդ մասնագիտությամբ զբաղվելու, սա կուզեի ընդգծել, աշխատող ուսանողների շրջանում, երբ որ մենք քննարկում էինք կազմակերպում, դա եւս ես նկատեցի, որ շատերը ինչքան հիշում եմ մոտապես 8 հոգի էր մասնակցում քննարկմանը, բոլորը համարյա աշխատում էին այդ քննարկման եւ ոչ բոլորն էր, որ իրենց մասնագիտության եւ դա իրենց այդքան էլ չէր հուսում, որովհետեւ իրենց նպատակը փորձառության ձեռքբերումն էր, բացի իհարկե ֆինանսական անկախության ձեռքբերումը, այլ հմտությունների, շփումներ, այսինքն այսօր երիտասարդը նաեւ փորձում է աշխատանքը դիտարկել այդ փորձառությունների ձեռքբերման, նոր կապերի ձեռքբերման հնարավորություն, որտեղ մեկ հարց ունենք, որ տվել ենք աշխատող երիտասարդներին, ինչն է հիմնական դեր կատարել աշխատանք գտնելու հարցում։ Եթե տարիներ առաջ առաջի տեղում նշվում էր, ընդ որում շատ մրցակցող երկու տարբերակներ կար, կապերը, սոցիալական կապիտալը, մի մասն էլ նշում էր դա մասնագիտական հմտությունները եւ տարբեր տարիների իրար ամենաշատ հանդիպող երկու տարբերակներն էին։ Հիմա առաջի տեղում դա անձնային որակներն է նշվել։ Այս հետազոտության շրջանակներում, այսինքն երիտասարդները սկսել են գիտակցել, որ իրենց անձնային որակների, հմտությունների միջոցով եւ շնորհիվ են ձեռք բերելու աշխատանք, իսկ հաճախ այդ որակները ձեռք է բերում երիտասարդը ուղղակի աշխատանք կատարելով, soft skill-երի մասին է խոսքը նաև եւ որոշակի անձնային որակների, ես հիշում եմ, որ գործատուների շրջանում, երբ որ մենք քննարկում էինք կազմակերպում, շատերը նշում էին առաջնային չափանիշ ընտրության անձնային որակների մասին, դա տարիներ առաջ էր, այսինքն հիմա ըստ էության այդ արձագանքը հասել է երիտասարդին, որ իհարկե մասնագիտական կարողությունները շատ կարևոր են, բնականաբար, բայց անձնային որակը, քանի որ կարող է ձեռք բերել ցանկացած միջավայրում, թիմային աշխատանքն է, ճշտապահությունն է, ազնվությունն է եւ այլն, ըստ էության նրանք միջավայր են փնտրում այդ անձնային որակները ամրապնդելու, եթե իրենք արդեն ունեն կամ ձևավորելու, իրացնելու նաև իրացնելու արդյոք ճիշտ ուղու վրա են եւ իհարկե զուգահեռ մասնագիտական կրթությունը ստանալու, որովհետեւ դա եւս կարեւոր չափանիշ է հաջորդ չափանիշ աշխատանք ձեռք բերելու հարցում, դա իհարկե մասնագիտական որակներն են կապված ֆորմալ եւ ոչ ֆորմալ կրթության, հետաքրքիր մի հարց ունենք, թե որ միջոցով է ձեր համար ամենանախընտրելի նոր հմտություն ձեռք բերելը, մեկ հնարավորությունն էին ընտրելու եւ ամենաշատը ընտրվել է մոտապես 30%-ը կարճաժամկետ դասընթացները։ Ֆորմալ կրթությանը մոտապես 15%-ն է նշել առաջնային որպես նախընտրության տեղ։ Իհարկե այդ կարճ ժամանակում նոր բան սովորելը դա կարեւոր է, գրավիչ է, բայց տարիներ առաջ մենք կարծում եմ այդ արձագանքը նարատիվը քննարկվում էր, որ բուհը երաշխիք չի նոր աշխատաշուկայում տեղավորվելու եւ մենք ունեցանք կտրուկ նվազում բուհերի ընդունելության։ Վերջի տարիներին կարծում եմ աճող տենդենց ունենք ամեն դեպքում բուհական համակարգում ընդունելության քննությունների արդյունքները այդ մասին վկայում են։ Ինչի համար, որովհետեւ ամեն դեպքում երիտասարդները գիտակցում են, որ կարճաժամկետ դասընթացները այնպիսի հմտություններ հնարավորություն չեն տալի ձեռք բերեն, որը երկարաժամկետ աշխատաշուկայում գտնվելու առումով որոշիչ է։ Հիշում եմ տարիներ առաջ մեկ այլ հետազոտություն է իրականացնում եւ կարճաժամկետ դասընթացները հնարավորություն էին տալիս ավելի շատ կարիերայի աճի։ Տվյալների վերլուծությունը այդ վկայեց, բայց ոչ մուտք գործելու։ Կարծում եմ այս մտայնություններն էլ երիտասարդները միգուցե դիտարկելով նրանց մոտ այդ վարկն է ձևավորվել, որ ամեն դեպքում պետք է ստանալ մասնագիտական կրթություն, հետո նոր իհարկե կարճաժամկետ դասընթացներով տեղավորվել կամ
ավելի բարձր պաշտոնների նեղացնել կամ ավելի, ոլորտը։ այո։ Ընդ որում հետաքրքիր է, որ մասնագիտական կրթություն ասելով հասկանանք նաև քոլեջները, որովհետև այս ավագ դպրոցի բարեփոխումները բերեց նրան, քանի որ 12-ամյա կրթությունը պարտադիր է, շատերը ավագ դպրոցի փոխարեն նախընտրում են հենց մասնագիտական կրթություն ստանալ մինչև 12-ամյա պարտադիր կրթության ժամանակաշրջանում, որը եւս այս հարցին պատասխանում է, այսինքն ֆորմալ կրթության միջոցով։ Ինչ որ չափով, այո։ Մարինա, շատ շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ մենք անպայման եւս մեկ անգամ կհանդիպենք, երբ որ ամբողջ դաշտային աշխատանքները ավարտված կլինեն, վերլուծությունը ավարտված կլինի, որովհետեւ ես ունեմ դեռևս շատ հարցեր, թե կոնկրետ հետ պատերազմյան շրջանում, հա, այսպես կցանկանայի այդ տեսանկյունից էլ դիտարկեինք հարցերը, բայց քանի որ մենք այսօր արդեն ժամանակը մեր սպառվեց, մենք այսպես ակտիվ խոսեցինք, անպայման կհանդիպենք հետազոտության արդեն ամբողջական արդյունքներն ունենալուց, ես կսպասեմ, խոստանում ենք մեր ռադիո լսողներին եւ դիտողներին։ Ես եւս եմ խոստանում եմ եւ ուրախ եմ եւ շնորհակալ այդ առիթը, որ կընձեռվի եւ իսկապես սա եւս շատ խորքային հարց է, հպանցիկ չանդրադառնալու համար մեկ այլ հաղորդում հենց նվիրենք այս համարենք սա ներածություն, այս հետազոտության արդյունքների շուրջ, ընդհանրապես հետազոտության մասին ձեզ տեղեկացնելու, իսկ մենք Մարինայի հետ կհանդիպենք մեր հաջորդ թողարկումներից մեկում, ձեզ հետ արդեն հաջորդ շաբաթ, շնորհակալ եմ, ցտեսություն։